Իսկ Եվրատեսիլում հեռուստալսարանի ընտրությամբ հաղթում է Ռուսաստանը։ Ռուսներին ընտրում ենք նաև մենք, այս տարի հայկական երկաթուղու կառավարումը հանձնում են ռուսական ընկերությանը։ Մեր ծրագրում առաջնահերթ է Իրան-Հյուսիս-Արևելք տրանսպորտային միջանցքի շահագործումը։ Եթե Հայաստանն ու Իրանը որոշեն կառուցել այլ գիծ, ռուսական կողմը գուցե դրան էր մասնակցի։ Տարվա ամենազանգվածային ինտերնետային ընտրությունը Одноклассникն է։ Հայկական գրասենյակներում ստիպված արգելափակում են կայքը, որ մեղմ են պետական ապարատի անգործունեությունը։ Ոնց ես ինչ ես արել, ինչ ես արել։ Ամենօրյա ասենք ինչ արել է, չի արել, պատմում է, որ ոնց անցել ես քին։ Այս տարվա նոր հեռուստասեզոնին, որ ավանդաբար մեկնարկում է սեպտեմբերին, հայկական հեռուստաընկերությունները սկսում են հայրենական սերիալների զանգվածային արտադրությունն ու ցուցադրությունը։ Գլխավոր ձեռքբերումը, ինչքան դերասան ունենք, գրեթե բոլորն էլ զբաղված են, քաղցած չեն։ Արևմուտքից մեզ է գալիս ամերիկյան կենսաձևի ու ոճի նոր ընտրություն։ Երևանում ակումբային կյանքն ու ուրբաթ գիշերը լիցքաթափվելը դառնում է կենսանորմ։ iPhone-ը դառնում է նոր տեխնոէլիտար ընտրություն ու երիտհարուստների հեռախոս։ Առայժմ դեռ ոչ մի օպերատոր iPhone-ին չի սպասարկում, բայց որ շուտով ծառայություններն ավելանալու են, խոստանում են ֆրանսիացիները։ Այս տարի հայտարարվեց 2009 կունենանք բջջային օպերատորի ևս մեկ ընտրություն։ France Telecom-ը գալիս է Հայաստան։ Կկատարենք ներդրումների այն ծավալը, որն անհրաժեշտ կլինի երկրի ամբողջ տարածքում առաջիկա 15 տարում որակյալ հեռախոսակապ ապահովելու համար։ Դեպի Վրաստան կկառուցվի նոր մայրուղի, Բաթումի հասնելու այլընտրանքային ճանապարհի մասին պայմանավորվածությունը ձեռք են բերում երկու երկրների առաջնորդները։ Նոր ճանապարհը կլինի ավելի կարճ, հարմարավետ։ Մենք պայմանավորվել ենք այնպես անել, որպեսզի պետության սահմանները չխանգարեն մեզ շփվել, որպեսզի պետության սահմանները չխանգարեն մեր տնտեսություններին ավելի լավ աշխատելու։ Գուցե հարմարավետ է, բայց ոչ կարճ այս տարվա հետղամարկանց նոր սաներվածքը։ Սա 70-ականների երկար բակերով ու երկար մազերով, գրեթե 30-ամյա ռետրոյի վերադարձն է։ Այն ժամանակ կրկնօրինակում էին Beatles-ին, հիմա նորաձև սաներվածքը եկավ Մոսկվայից։ Այն հոգեհարազատ է դառնում ամենապահպանողական հայ երիտասարդներին եւ երգիչներին։ Արամեն, Ռազմիկ Ամյանը նույն ընտրության գրողներն են։ Անցնող 2008-ին մեր կյանքը դարձավ հարմարավետ, բայց թանկ։ Տարին կիսվել էր, եւ ես ինքս վերադարձա Միացյալ Նահանգներից։ Հայաստանը իր գներով առաջ է անցել նույնիսկ նահանգներից, հագուստից մինչև սնունդ, համակարգչից մինչև մեքենա ավելի թանկ արժեք, քան Ամերիկայում։ Գներից, փողից ու թվերից մենք խոսեցինք ամբողջ տարին ու ամենայն հավանականությամբ դրան պակասը չի լինի նաեւ 2009-ին։ 2008-ին Հայաստանում նշեցին Վիլյամ Սարոյանի, Վիկտոր Համբարձումյանի եւ Վազգեն Առաջինի ծննդյան 100-ամյակները, ու քաղաքը հեղեղվեց հայ գործիչների լուսանկարներով։ Սակայն այս 3 կարևոր հոբելյանները, որոնց հիմնական նպատակը պետք է լիներ Սարոյանի քարոզը, Համբարձումյանի ժառանգության գովազդը եւ վերջապես Վազգեն Առաջինի մասին ճանաչողության բարձրացումը, արվեց սովետիզմի ամենագավառամիտ միջոցներով, վատ ու ձանձրալի հանդիսավոր նիստերով, ներկայացումներով ու գիտական զեկույցներով։ Այս հոբելյանական միջոցառումների եւ ծախսերի արդյունքում անուշադրության մատնվեց Վիկտոր Համբարձումյանի տուն-թանգարանը Բյուրականում, չջեռուցվելու պատճառով մանրահատակը վնասում է ամեն ձմեռ։ Այդքանով հանդերձ հոբելյանական տարին նշանավորվեց Սարոյանի արձանի բացումով։ Հայաստանի թոշակառուները հունվարից ստանում են 60%-ով բարձրացված կենսաթոշակ, բարձրացումները վերաբերում են բոլոր խմբերին։ Մայիսի 1-ից թանկանում է գազը սպառողների համար։ Ռուսական գազի գինը բարձրացել էր դեռ 2006-ին, սակայն բաժանորդները գազի դիմաց նույնն էին վճարում կառավարության փոխհատուցման շնորհիվ։ Մայիսի 1-ից կառավարությունը դադարեցնում է գազ սպառողների սուբսիդավորումը։ Այս միջոցառմանը կառավարությունը նախապատրաստվել է դեռևս 2 տարի առաջ։ 2008 թվականի բյուջեով նախատեսված էր լրացուցիչ 1 միլիարդ 200 միլիոն դրամ հատկացնել սոցիալապես անապահով խավերին հենց գազի սակագների բարձրացման բացասական հետևանքները մեղմելու նպատակով։ Տարօրինակ է, բայց փաստ Տիգրան Սարգսյանի կառավարությունը վիճակված էր ընդունել ամենավոչ պոպուլյար որոշումները։ Ավելի բացասաբար իմ վարկանիշի վրա կազդի, եթե ես չլինեմ բաց, ազնիվ եւ շիտակ։ Այս տարի ստվերայինից դեպի հարկային ակնառու դաշտ բերելու հերթը տաքսի ծառայություններին էր, որոնք ապրիլի 1-ից պետք է կրեն տարբերանշան եւ դեղին համարանիշ, նաեւ լրացված երթուղային թերթիկ ու աշխատող սակաչափ տաքսոմետր։
Եթե մեքենան տաքսի ծառայության տակ օգտագործվում է սպիտակ համարներով, միանշանակ կանգնեցվելու է եւ ստուգվելու է։ Ավելի ուշ հերթը ասավ, անգամ անհատ տաքսիստներին սկզբում սահմանեցին նույն պայմանները, զանգվածային դժգոհությունից հետո պայմանները մեղմեցին։ Օրենքը թույլ է տալիս միայն ունենալ հսկիչ այդ պսակաչափիչները, այսպես կոչված տաքսոմետրները եւ դրանով բավարարվել։ Հարկային տեսանելի դաշտ վերադառնալու հերթը հասնում է տոնավաճառներին, այնտեղ է առևտրի 80%-ը, որը ըստ կառավարության շրջանցում է հարկային դաշտը։ Սեպտեմբերի 1-ից տոնավաճառներում տեղադրվում են հսկիչ դրամարկային մեքենաներ, հոկտեմբերի 1-ից սկսում է գործել դրանք միավորող միասնական ցանց։ Ցավոտ գործընթաց է, որովհետև առնչվում է հազարավոր տնտեսություն վարող սուբյեկտների հետ։ Եվ այս ցավոտ գործընթացը մենք ձեզ հետ միասին պետք է անցնենք, համատեղ ջանքերով, եւ մենք ձեզ դիտարկելու ենք որպես մեր գործընկերներ։ Ամբողջ օգոստն ստանցավ ՀԴՄ-ներ տեղադրելու քարոզչությամբ, թեև դրան արդեն նախորդել էր հարկային ու մաքսային վարչարարության բարեփոխումը։ Մինչ հարկային նոր ոլորտների ընդգրկումը նոր կառավարությունը որոշեց կարգի բերել սեփական եկամուտներն ապահովող համակարգը։ Բարեփոխումը հանգուցալուծվեց օգոստոսին, երբ միացվեցին հարկայինն ու մաքսայինը։ Այդ օրը օգոստոսի 21-ին, երբ Սերժ Սարգսյանը ներկայացրեց պետեկամուտների կոմիտեի նախագահին, ասաց, թե հարկային ծառայությունն աշխատում է վատ, ընդ որում վատ մասնագիտորեն ու մարդկային տեսանկյունից։ Ես չտեսա ցանկություն, ես չտեսա ջանք, ես չտեսա եռանդ, ավելի շարունակում եք աշխատել նույն տեմպով, մի բան էլ ավելի վատ։ Ու երբ թվաց, թե ամեն ինչ կարգավորվում է, վրա է հասնում ռուս-վրացական պատերազմը։ Հայկական բեռները փոթիում են, հայ զբոսաշրջիկները Բաթումում։ 10-օրյա պատերազմից հետո կյանքը աստիճանաբար իր ունի մեջ ընկնում, դրամը իր շրջանառության։ Ազգային արժեքն այս տարի նշում է 15-ամյակը։ Այդ առիթով տեղադրվում է նույնիսկ բրոնզաձուլ արձան, երկկողմանի Դ տառը։ Անկախ պետության կայացման պայմաններում ծնունդ առած հայկական դրամը կարելի է ասել, որ այսօր իսկ կայացած է եւ նա այս կոթողի միջոցով իր խորհուրդը փոխանցի մեր հետագա սերունդներին։ Գրեթե անամպ ֆինանսական երկնքում պայթեց համաշխարհային ճգնաժամը, ու միշտ կառավարությունը կհորդորեր չանհանգստանալ, ճգնաժամը ներխուժեց Սյունիքից։ Միջազգային բորսաներում մետաղների գնանկումը Կապանի լեռնահարստացման ֆաբրիկայում կրճատում է աշխատանքի ծավալը ու գործազուրկ դարձում 350 աշխատողի։ Հայտարարվում է, որ կկրճատվի ընկերության 60%-ը, մյուսների աշխատավարձը կիջնի 40%-ով։ Անակնկալի եկած աշխատակիցները պահանջում են տնօրենության հրաժարական եւ սկսում նախազգուշական գործադուլ, իսկ նոյեմբերի 8-ից անժամկետ գործադուլ։ Կրճատումները հասնում են Քաջարան, Ագարակ։ Լեռնահանքային Սյունիքն այսօր կանգնած է մեծ վտանգի առաջ։ Սա ինտեգրված աշխարհի հետ միասին լինելու գինն է։ Ուղղակի բախտներս կարող է բերել, որ դեռ չենք հասրել մինչև վերջ ինտեգրվել։ Ամեն դեպքում սա շարունակել է։